անդրադառնալով մեր մարզում տարածաշրջանում Արեգակի նման կենտրոնի գոյության մասին, որտեղ ունեն շատ սաներ, մոտ 200 այցելուներ, մտածեցինք նախաձեռնել հարմարվողական հագուստ, ներառական հագուստ, որը կարող է ավելի հեշտ օգտագործվել, ավելի հեշտ կրվել։ Որոշում կայացվեց, այո, մենք այս ծրագիրը իրականացնում ենք։ Այս համագործակցությունը լինելու է եւ ամենակարևորը լսելու ենք մեր երեխաներին, երիտասարդներին եւ ծնողներին։ Ադապտիվ հագուստը կյանքի որակի բարելավման ճանապարհներից մեկն է։ Շատ կարևոր է, որ հագուստը լինի հարմարավետ եւ ուղղակի չստեղծի լրացուցիչ դժվարություններ մարդու համար։ Արմեն, լավն էր։ Հələ մի լավ էր։ Օպրիս։ Այն հագուստը, որ մենք տեսանք, որը որ պատրաստված էր եւ իրենց կարծիքը լսելով կարված պատրաստված հագուստ էր, որակյալ էր։ Էկոնոմին մեծ հնարավորություն տվեց մեկ հարկի տակ, մեկ գաղափարի շուրջ հավաքելու շատ մեծ շրջանակի մարդկանց, ուսումնական հաստատությունների, արտադրությունների, ՀԿ-ների։ Մենք արդյունքում ունեցանք 9 կազմակերպությունների հետ համագործակցության հուշագրեր, որոնք հնարավորություն կտան մեր կուտակած մեր փորձը, գիտելիքը նաև տարածելու։